Պրիվետ հայեր ջան բոլորի, դուք գտնվում եք Lucky Samalik-ում։ Այսօր մենք միասին խաղում ենք Steal a Brainrot-ի երկրորդ սերիան ու նախ մինչև մեր խաղեն ասել ավանդական ձևով եկեք մի քիչ խոսենք։ Շնորհակալություն, անչափ շնորհակալ եմ 5 բաժանորդի համար։ Մեր ալիքը վստահ քայլերով ինձ թվում է առաջ է գնում։ Մենք արդեն նկարում ենք երկու, կարելի ասել, կոնտենտ, մեկը FK, մեկը Steal a Brainrot, երկուսն էլ ինձ թվում է լավ նայում եք։ FK-ն ավելի քիչ է լայք, ավելի քիչ պրոսմոտր է հավաքում, բայց ավելի շատ լայք է հավաքում։ Իսկ բանը Steal a Brainrot ավելի քիչ լայք է հավաքում, բայց ավելի շատ պրոսմոտր է հավաքում։ Նենց որ երկուսն էլ լավն է, լավ կլինի, որ երկուսն էլ համատեղ ենք իրար հետ, այսինքն համ լայք լի, համ պրոսմոտր երկու կոնտենտում էլ, բայց հայրս եկեք մի բան էլ ասեմ, որ արդեն, ինչպես ձեզ անցած վիդեոյում խոստացել էի, բացվել են մեր փլեյլիստները։ Հիմա դուք արդեն կարող եք մտնել մեր ալիքն ու ձեռի հետ էլ բաժանորդագրվել, այնտեղ կա փլեյլիստ կոճակը, սխմել վրան ու կտեսնեք երկու փլեյլիստներ։ Մեկը FK-ինը, մեկը Steal a Brainrot-ինն է։ FK-ինը հենց բացում ենք, առաջին սերիան ամենավերևինն է, իսկ պարզ ամենավերջին սերիան լինելու է ամենաներքևը։ Իսկ Steal a Brainrot-ինը, որ ճիշտն է, այսինքն մի վիդեո է եղել Steal a Brainrot-ինը, հեսա երկրորդն է, պարզ այն էլ է առաջինը տենց լինելու։ Հայերս, ինչպես հիշում եք, անցած սերիայում մենք ունեցանք այս բոլոր, ունեցանք երկու rebirth ու լավ վիդեո ստացվեց, լիքը պերսոնաժ, լիքը brainrot-ներ գողացանք, բան, ու հայր մի բան էլ ասեմ, չգիտեմ ձեզից քանիսը ին տեսեք, քանիսը չէ, ինչ է։ Դուք տեսել եք, որ մենք երկու հարկ ունենք արդեն։ Նայեք, հայր, մենք արդեն ունենք մեր երկրորդ հարկը, մի տեղանոց։ Դա արդեն լավ արդյունք է, մենք մեր հիմա երրորդ rebirth-ին պետք է գնանք։ Հայր, նայեք, ուրեմն ստեղ ինչ որ նոր բաներ են ավելացել։ Նայեք, աշխարհի խաղերի վրայով էլ ինչ որ մի բան կա, օրինակ գրած է այստեղ էս Նորվեգիան ու էս երկիրը ժամը 9-ին завтра կպնելու են իրար հետ, մրցելու են։ Չգիտեմ, էսի իրական է, թե այստեղ է ինչ որ մի բան լինելու, բայց ոնց որ իրական է, հենց իրականում։ Հիմա հայրս, եկեք մի հատ նախ մեր բազան փակենք։ Ու ինչպես արդեն, չգիտեմ, ձեր կողքերը նայեցիք, չնայեցիք վիդեոյի շրջանակներում, Էй, հայր, սաղ մարդիկ իրար հետ հավասար էլ են։ Ինտերնետը տոշնի է ինտերնետը։ Այս է լավ, մի հոգի կա, այս էլ ինքն է բոտ է։ Այստեղ խաղը մեզ գրել է all servers are restarting soon, այսինքն բոլոր սերվերները, չէ լավ կան, բոլոր սերվերները restart են լինելու շուտով, կարող է այդ պահով է, բայց հիմա ես մի բան եմ ուզում մտածեմ, հիմա ես ինչ որ հավաքեմ, հաստատ կմնա իմ մոտ, հաջորդ սերիային չմտնեմ։ Փող կա, ամեն ինչ կա, այս ձայները որ չկա, ես եմ արել, հայր, որ իմ ձայնը լավ լսեք։ Հայրս, հիմա լավ, եկեք, չգիտեմ ինչա կատարվում սերվերի հետ, որ ասում էի մի բան ինչի լավ։ Եկեք սխմենք rebirth-ին, հա, մեզ պետք է ճիշտ է։ Ուր ես։ Օ, Rhino տոստերին է։ Ունենք այդքան, ունենք։ Արի, արի։ Rhino, արի։ Արես խանգարում է all servers որ գրած է, հայր։ Փակենք սերվերը, բանը։ Բայց պիտի շատ տարօրինակ է, սաղ սենց են կայնած։ Չեմ հասկանում հայր ինչ անում։ Լավ, հայրս, այս նոտայի վրա իրար նմանենք, նենց որ իրար կողք կայնենք, չէ լավ խանգարում է այս։ Հայրս, մի մոռացեք, ուղղակի ես խնդրում եմ ձեզ լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, շուտ հասնենք 10 բաժանորդ, անչափ էլի եմ ասում շնորհակալություն 5 բաժանորդի համար, եկեք հաջորդ վիդեո, այս վիդեոյով հասնենք գոնե 7 բաժանորդ։ Հայրս, ուրեմն քանի սպասում ենք, եկեք մի քիչ խոսանք FK-ի մասին, ճիշտ է, ուրիշ խաղ ենք խաղում, բայց դե, ուրեմն հենց նոր վիդեոն նկարելուց ուղիղ 3 րոպե առաջ ես մտա FK, ասեցի տնամ ինչ կա, չկա, տվեց լիքը նվերներ, տվեց ինձ Էնդրիկ, թե բան, մի խոսքով դրանք վիդեոյի մեջ կտեսնեք, վիդեոյի մեջ չի եղել, հիմա ես սրանից հետո պետք է միանգամից, հա, միանգամից գնամ ու նկարեմ FK-ի վիդեոն, կտեսնեք բոլոր մարդիկ, որովհետև այս վիդեոն կտեսնեք հենց այս օրը, որ օրը նկարում եմ։ Իսկ FK-ի վիդեոն վաղը, եթե նույն օրով եք նայում, ուրեմն վաղը կտեսնեք FK-ն։ Միանգամից երկու վիդեո եմ նկարելու այսօր։ Այրես մի խոսքով սպասենք, թող մեր ադմին abuse, իսկ ադմին միացավ ինչ որ։ Մի խոսքով հայրս սպասենք, մինչև մեր ինչ էր անունը։ Հա, вообще ինքը գա։ Այդ պան, այս տանը, պանդա չի, բանանի կապիկը։ Հայեր նայեք։ Հիշում եք սրանից առաջի սերիայում էլ եկավ մեր մոտ, բայց չառանք։ Ուդաչա կա սերվերի վրա։ Հա, լավ, ես հայր չեմ հասկանում, այս խաղը կոնկրետ իմ հետևից զանգած։ Վաու։ Փաստորեն Էս ի՞նչ է, ահա լավ, դժվար, всё։ Ընթանք մեր բազան փայ։ Այնա, всё։ Հայր սաղ մարդիկ հայտնվան։ Հա։ Արե էս ի՞նչ է կատարվում։ Վերջապես փակեցի բազան։ Եկեք տեսնենք։ Ինչեր կա։ Ուդաչա կա սերվերի վրա, անց որ կարա գազան բաներ տա։ Հուսանք կտա։ Այլ ինչ որ Rhino տոստերինաներ է տալիս, սրանցից ենք ալմազը Ու արա, բայց այդ չի տալիս մեր այդ բանը։ Ինչ էր անունը է դրա։ Պանդա չէ, ոնց էր։ Մի խոսքով, հայր, հասկացաք։ Օ, գորիլա։ Կարանք առնենք, փող ունենք։ Այ, սա եթե մի վայրկյան վերցնեմ կամ գորիլա ջան, մի վայրկյան որ սպասես լավ կանես։ Մարդ, էй, չեմ խոսում։ Ուր ես, գորիլա ջան։ Օ, 4 միլիոն։ Վա, չէ լավ 45 միլիոն։ Արա քեզ դու էլ ես քեզ պետք է, ար հիմիկ բանից է։ Այ, չեմ փոխում։ Ձեռը քարի տակ չի։ Մենք արդեն գորիլա, գորիլա watermelon ջոլա։ Փակում ենք բազան։ Հայր, եկեք ծախենք, ուրեմն քեզ։ Օ, Ֆրիգո Կամելո։ Ինչքան է։ Հա, իրենք մենք առնում ենք։ Դա ներեք։ Հայր, գոնե այսօր պետք է մի հատ ինչ որ rebirth անենք։ Նենց որ մեզի բանա պետք է, արա տու։ Էլի, ինչ է լավ տրվում։ Հայր, ինտերնետը այս երկու օրը վատ է։ Չգիտեմ ինչից է։ Սպասում ենք մեր չի գալիս ու հայր, չի գալիս։ Չգիտեմ ես ինչ անեմ։ Հələ կայն եք էլի, մի հատ այդ համ տնեմ շանս կա, հələ դու եկե մեկ ալի։ Ող չկա ոչինչ։ Ռոլի արա, արա սես պտնեմ էլի։ Հայր չկա կապուչինո։ Вообще, բառի բուն իմաստով չկա։ Հայր վերջապես երկար ժամանակ անց մեզ մոտ եկավ էսի։ Բայց ինտերնետը մեր բագեց։ Ինչ էլ ավառք դու։ Առնել գլուխը կջարդես, նայ։ Всё, լավ, մտավ մեր տանը։ Հայրս rebirth-ն մնաց ընդամենը 12 միլիոն, իսկ ես հետի առանց վիդեոյի կհավաքեմ։ Հայրս մնաց վայ, սխալ մտա։ Մնաց ընդամենը 4 միլիոն։ 3 միլիոն։ Մի հատ էլ գորիլո, բայց մենք չենք առնում, քանի որ մենք ինչ ենք անում, փող ենք հավաքում։ Հայրս մնաց մեզ ընդամենը վերջին 1 միլիոնը, դրա համար մենք պիտի կհավաքենք իրար հետ։ Եկեք մի հատ նայենք դուրսը ինչ կա, համը թող իմ բրեյնրոտները մի քիչ շատ փող հավաքեն, արա այս գրվածքը ներվերս կերավ։ Մի հատ արագի մեջ բազան փակում ենք, փակում ենք բազը։ What? What? Մնաց ընդամենը 300 հազար։ 300 հազար կունենանք։ 4000, հայր, ընդամենը 4000, ու ես կվերցնեմ։ Վերջին հազար է, հայրս։ Խոբա։ Йո, մի վայրկյան, չէ, չէ, չէ։ Այ սենց ենք անում, էդի արդեն ավանդույթ է։ Այ սենց։ Հայրս 1, 2, 3։ Շնորհավորեք իմ երրորդ перерождениյան։ Մենք ունենք արդեն երկրորդ հարկում երկու տեղ։ Ճիշտ չէ՞։ Վայ, հայրս ինտերնետը ինձ սպանում է։ Ու խիա մենակ ես խաղում, ինձ խի, ասենք այդ նույնը չի անում, երբ որ ես խաղում եմ FK։ Լավ։ Հայրս, բազը զրոյական վիճակում է, ստոկ վիճակում է։ Ու եկեք այսօրով ավարտենք մեր այսօրվա սերիան, քանի որ համ ինտերնետ Արա փող չունեմ։ Լավ։ Այսօրով ավարտենք մեր սերիան, քանի որ համ մեր ինտերնետն է վատ, համ էլ արդեն մեր ուզածն արեցինք։ Ունեցանք մեկ rebirth, որ իսկ ես հիմա գնամ որ նկարեմ, համ էլ FIFA-ն պետք է նկարեմ, իսկ դուք գնացեք վայելեք այս վիդեոն, չէ, արդեն վայելում եք պարզ է։ Այսօրվա համար այսքանը, հայրս, ձեր հետ ես էի Լակի Սամը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, պակա-պակա բոլորին։